Աստված օրհնի բոլորիս, Տերը մեզ հետ լինի խոսքի մեջ էլ, որ մենք հասկանանք եւ Աստծո ուզած ընտրությունն ու կամքը տանք նրան։ Այսօրվա թեման, որ ուզում եմ խոսել ձեզ հետ, այսպես եմ վերնագրել զինվորվել չարչարվելու մտքով։ Իհարկե խոսքի վերնագիրը Սուրբ գրքից է վերցված, Տիրոջ պատվերն է։ Նախ մենք Տիրոջն ենք տեսնում որպես մեզ օրինակ ամեն ինչում։ Եվ Տիրոջ կյանքը նաև կարելի ասել մարգարեական բնույթ ունի, այն առումով, որ նրա կյանքով բացահայտվում է շատ բաներ մեր հետ կապված, եկեղեցու ընթացքի հետ կապված եւ այլն։ Իհարկե մենք լավ ենք հասկանում, որ Քրիստոսի չարչարվելը եւ Քրիստոսին հալածել ու նախատինքի ենթարկելը, ասենք, պատճառ ունի եւ այդ պատճառը նաեւ մեր վրա է տարածում, երբ որ ընդունել ենք Քրիստոսին։ Մենք լավ ենք հասկանում, որ Սուրբ Գիրքը այս բանն է ասում մեզ համար, որ եթե մեկը աստվածապաշտության կյանք է ընտրել, որ Աստված պաշտի, դա այնպես չի, որ ազատ, ասենց ասած, անարգել մի գործ է։ Կան թշնամիներ, կան հակառակվողներ, կան Տիրոջը ատողներ, որ ամեն ինչ անում են, որպեսզի քո ընթացքը խանգարեն, քեզ հեռացնեն այդ ճշմարտությունից։ Եվ այդ անելու տարբերակների մեջ կա նաև նեղություն տալ, հալածանք կատարել, վնաս տալ, անգամ մահվան մատնել, այդպես է։ Դրա համար Պողոս առաքյալը երբ որ խոսում էր, ասում էր, եթե մեկ ուզում է աստվածապաշտության կյանքով ապրել, ապա անպայման չարչարան կքաշի, անպայման կքաշի։ Չկա տես բան առանց չարչարանքի աստվածպաշտություն։ Տերն էլ ինքը իր օրինակով էր ասում, չէ, եթե իմ ետևից եք գալիս, ինձ օրինակ եք ընդունել, իմ հետքերով եք գալիս, ապա ինձ հետ պատահածը ձեզ էլ կպատահի։ Այսինքն սա իրականություն է։ Եվ սա իրականությունից ոչ մեկ չի կարող փախչել, մեկ, երկրորդն էլ մարդը եթե Քրիստոսին Աստծուն է ընտրել, հավատքի ճանապարհն է ընտրել, այս իրականությունը հաշվի առնելով պիտի ընտրի։ Հաշվարկ պիտի անի, ինչպես շատ տեղերում Տերը խոսում է հենց հաշվարկի մասին, եթե մի գործ ես բռնում, ամեն ինչ ոնց որ ամեն դետալի վրա մտածի, ամեն ինչի վրա ուշադրություն դարձրու եւ հաշվարկված արա քո քայլերը, արդյոք կարող ես ավարտել, արդյոք հոժար ես, արդյոք ունես այդ հնարավորությունը, արդյոք ունես այդ միտքը։ Օրինակ, եթե հիշում եք Սերմնացանի առակի մեջ, օրինակ Մատթեոս ավետարան 13-րդ գլխում խոսում է մարդկանց մասին, որոնց սրտի մեջ Աստծո սերմը ընկավ, եւ դա ծլեց, եւ դա բարձրացավ։ Բայց ասում է արեգակը խփեց, չէ, եւ պտուղ չբերեց, այդպես էլ թառամեց, ոնց որ ասած, իր արդյունքը չբերեց։ Եվ դա ներկայացնում է նեղությունը, դժվարությունները, որ խոսքի պատճառով մարդուն հասնում էր։ Այսինքն, այս մարդիկ ուրախությունով ընդունել էին լուրը, փրկության լուրը, բայց չարչարվելու, նեղություն քաշելու հոժարություն չունեին, երբ որ դա պատահեց, դա իրենց համար գայթակղություն եղավ, այսինքն իրենց համար հանկարծակի, ասենց ասած, չասեմ անսպասելի, բայց անցանկալի, շատ անցանկալի մի բան, որին իրանք իրանց սիրտը չէին պատրաստել, որի հետ իրանք չէին հոժարվել, չէին ուզում, որ դա լիներ իրենց հետ, բայց իրանք չէին կարող համ, այսպես ասած, համ առաջ չարչարանքի մնային, համ էլ Քրիստոսի հետ մնային։ Նրանք ասում թողեցին այդ ճանապարհը, այդ սերմը իրանց կյանքում պտուղ չտվեց։ Եվ իրականության մեջ սա եւ իրականություն է, եւ նաեւ Սուրբ Գիրքը ներկայացնում է օրինակ շատ օրհնություններ կապված դրա հետ, որ ինչպես Սուրբ Գիրքն է ասում է Աստծուն սիրողների համար Աստված ամեն բան բարին գործակից է անում։ Լավ չի, բնական է, տառապել, չարչարվել, նեղություն կրել, զրկանքներ քաշել, բայց Տերը կարողանում է այդ ամեն ինչը օգտագործել մեզ համար, որ դա լինի բարին դեպի գործակից։ Եվ տեսնում ենք, շատ տեղերում ասում է, հենց Տիրոջ քարոզը լեռան, չէ, ասում է, ասենք, երբ որ իմ անունի համար, իմ ավետարանի համար կունենաք այդ չարչարանքը, նեղությունը, հալածանքը, ուրախացեք եւ ցնծացեք, որ ձեր վարձքը չէ, երկնքում մեծ է։
Մեկ ուրիշ տեղ դա ներկայացնում է որպես մի ասենց կրակով անցնելու, որ ինչպես ոսկին են կրակով անցկացնում, այնպես էլ մարդը չարչարանքների միջով անցնելով ավելի կատարյալ ու մաքուր է դառնում։ Պետրոս առաքյալը իր առաջին նամակում Սուրբ Հոգուց առաջնորդված այսպես է Աստծո օգի նրա միջոցով ներկայացնում 4-րդ գլուխ 1-2 խոսքերը։ Արդ Քրիստոսը, որ մարմնով մեզ համար չարչարվեցավ, դուք էլ նույն մտքով զինվորվեցեք, որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց, որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրենք մարմնում մնացած ժամանակը։ Ինչ է խոսում, բերում է նախ Տիրոջ օրինակը, որ ինչպես որ Քրիստոսը մարմնով մեզ համար չարչարվեցավ, եւ պատվերը սա է. դուք էլ, մենք էլ նույն մտքով զինվորվենք։ Ինչ է նշանակում զինվորվել նույն մտքով, այսինքն այս միտքը, ասենք ասած, զինվորի նման ընդունել, որ կարելի է այսպես ասել, երբ որ առիթը ներկայանա, իսկ դա անպայման կլինի, ոնց որ մարդը ասի, ահա ես, պատրաստ եմ։ Ոնց է զինվորը, որ պատրաստ վիճակ ունի, որոշած ունի օրինակի համար իր ղեկավարին հնազանդվել, երբ որ կանչում են, իր արձագանքը է, չէ, լսում եմ եւ կատարում է, այսպես կարելի ասել։ Նմանապես մարդը զինվորվում է այս մտքով, այսինքն զինվորի նման, ծուր ասած, պատրաստական վիճակ ունի, այո, երբ որ այդ իրավիճակը ստեղծվի, հոժարվի չարչարանքին եւ սրա դրական կողմն է ներկայացնում։ Սա, ասենք ասած, ինչ այսպիսի վիճակը, այսպիսի պատրաստակամությունը, այսպիսի հաստատ որոշումը, հաստատ միտք ունենալը, ինչ արդյունք կբերի մեր կյանքում, խոսեց, ասեց, որ այլևս ոչ թե մարդկանց ցանկությունների պես, այլ Աստծո կամքի պես ապրենք մարմնում մնացած ժամանակը, իսկ վերևում ասեց, որ մարմնով չարչարվողը մեղքից դադարեց։ Այսինքն սա մարդուն տանում է սրբության, որ մարդը չմեղանչի, որ մարդը իր մարդկային մարմնավոր ցանկություններով չապրի, այլ Աստծո կամքի պես ապրի։ Եթե այս միտքը, այս որոշումը, ընտրությունը ունի, սա իրեն այս բարի ուղղության մեջ է տանում, բարի ընթացքի մեջ է տանում։ Իրականության մեջ սա հասկանում ենք իրոք այդպես, սա որ երբ որ մարդը իր օրինակի համար վրա ունի այս որոշումը, բնականաբար մարմինը իր ցանկությունները միշտ առաջարկում է մարդուն, ուզում է առաջնորդել եւ մարմինը, ասենց ասած, Աստծո կամքին եւ հոգուն հակառակ է։ Նա բնական է փափկություն է ուզում իր համար, հանգստություն է ուզում իր համար, ասենց ասած, իր ցանկությունները այդպիսին են, Աստծուն հակառակ շատ հարցերում։ Եվ եթե մարդը իր մարմնի ցանկությունները եւ թե վեր բարձրանա, բայց ինքը որոշել է թեկուս նեղությունով, չարչարանքով ապրել, բայց Աստծուն հնազանդվել, Աստծո կամ կատարել, մարմնի ցանկությունը մնում է խափանված, արգիլված, առանց արձագանքի։ Նա չի կարող մարդուն առաջնորդել։ Դրա համար ասում, որ մեր կյանքի մնացած հատվածում մարմնի կամքը չկատարենք։ Եվ շարունակությունը ներկայացնում է, որ մինչ այդ այո, մարդը իր, ասենց ասած, ամեն ինչ անում է իր, ասենց հանգիստ, ասենց առանց չարչարանքի մարմնի ցանկություններով, մարմնին բավականացնելով, բավարարելով այդ կյանքը ունեցելը, բայց հիմա այդպես պետք է չլինի։ Հիմա բավական է 3-րդ խոսքից կարդում եմ մինչև 5-ը, որտեղ բավական է մեզ, որ մեր կյանքի անցած ժամանակը հեթանոսների կամքը կատարեցինք, որ վարվում են գիճություններով, ցանկություններով, գինոմոլություններով, անառակություններով, արփեցություններով կամ անօրեն կռապաշտությունով, որ դրա վրա զարմանում են, որ դուք նրանց հետ չեք վարվում նույն անկարգ զեղության մեջ եւ հայոյում են։ Ուրեմն տեսնում ենք, այո, հենց հալածանք հենց սրա համար էլ կա, մարդը նեղություն կարա քաշի իր շրջապատից հենց նրա համար, որ նա շրջապատի նման չի ապրում նաեւ։ Բայց ամբողջ հարցը սա է, որ առաջ ասում է դուք էլ մի ժամանակ այդպիսին եք, ձեր մարմնավոր ցանկություններով ապրող։ Տիրոջ համար հետաքրքիր է, գրված է, որ երբ որ ինքը դեռ որ պիտի աշխարհ մտներ, գուզեմ կարդամ լավ այդ հատվածը, ասում է ուրեմն Եբրայեցիս 10-րդ գլուխ 4-ից 7 խոսքերը կուզեմ կարդամ ձեզ համար։
Այսպես է խոսքը հնչում. Վասնզի անկարելի էր, որ նոխազների եւ ցուլերի արյունը մեղք վերառնե, նրա համար աշխարհ մտնելիս ասում է. Զոհ եւ պատարագ չկամեցար, բայց մի մարմին պատրաստեցիր ինձ համար։ Ողջակեզների եւ մեղքի համար պատարագ չհաճեցիր։ Այն ժամանակ ասեցի, թե ահա գալիս եմ, գրքի տոմսումը գրված է ինձ համար քո կամքը անելու, ով Աստված։ Տեսեք, խոսքը գնաց նրա մասին, որ Աստված չհաճեցավ այն զոհերին եւ պատարակներին, որ միշտ Քրիստոս կատարվում էր։ Այն առումով, որ Աստծո նպատակը, որ կար, որ պիտի մեղքը արմատախիլ արվեր, վերառնվեր եւ մեղքի իշխանությունը քանդվեր, մահվան զորությունը փչացներ, այդ զոհն ու պատարակը Աստծո այդ ուզածը վերջնական նպատակով չէին իրականացնում։ Դրա համար չէր հաճենում Աստված դրանց վրա։ Բայց ինչ ասում, Աստված մի ուրիշ զոհ պատրաստեց։ Ասում ահա իմ համար մի մարմին պատրաստեցիր։ Աստված պատրաստեց, ինչի համար պատրաստեց, ուղղակի աշխարհ ուղարկելու համար, չէ, այդ զոհի եւ պատարակի, ոնց որ ասած, գործը հիմա ինքը պիտի լիներ, ինքը պիտի աներ, զոհի պատարակի տեղը պիտի կանգներ, այսինքն մի զոհ Աստված պատրաստեց, մի մարմին, որով պիտի Քրիստոսը զոհվեր։ Եվ Հիսուսի պատրաստակամությունը տեսեք, ահա գալիս եմ քո կամքը կատարելու, ով Աստված, ինչպես որ գրված է գրքի տոմսում, այսինքն ինչպես որ գրված է, ինչ որ քո կամքն է, քո ծրագիրն է եւ նախորոք գրված էր, ես հոժար եմ գամ եւ կատարեմ։ Այսինքն տեսնում ենք Քրիստոսի գալուստ, Քրիստոսը եկավ զոհու պատարակ կլնելու, Քրիստոսը եկավ չարչարանք ու տանջանք քաշելու, մենք գիտենք, մարդկության, ամբողջ մարդկության բեռը կրելու, ամբողջ մարդկության համար պատասխան քաշելու, բոլոր մեր գործած մեղքերի եւ հանցանքների պատիժը տանելու, այս չարչարանքը կրելու։ Եվ հենց սկզբից ոնց որ ասած գիտակցաբար իր ընտրությունը տեսնում ենք, հաստատ ընտրություն, այո, ես հոժար եմ հայր, քո կամքը կատարեմ, հոժար եմ այդ չարչարանքը, այդ դժվարությունը քաշեմ, որտեվ դա նորից եմ ասում, այդ ճանապարհով պիտի ներ։ Եվ բայց հետաքրքիր է մի բան, ասենք, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, սրանով մարդը, ինչպես Սուրբ Գիրքը ներկայացած, մարդը ինքն էլ պիտի կատարյալ ընտրություն ունենա Աստծո կամքը, հանուն Աստծո կամք կատարելու, ամեն նեղություն ու չարչարանքը քաշելու։ Եթե գրված էր Քրիստոսի համար, Քրիստոս ասում է, ես գիտեմ ինչ է գրված, եւ ես գիտեմ ինչի համար եմ ուղարկվում, ինձ հետ ինչ պիտի պատահի, ես էլ հոժար եմ, թող այդպես լինի, այնպես չի, որ մեր համար գրված չի։ Մեր համար էլ է գրված, ժողովուրդ ջան։ Ուրիշ բան է, մենք կարդալուց կարող է անտեսում ենք, թռնում ենք, ուշադրություն չենք դարձնում, բայց ինչ որ գրված է, գրված է։ Այսինքն մեզ պատահող բաների մասին խոսված է, եւ հենց այնպես չի խոսված, որ ուղակի իմանանք, որ տես բան կա։ Խոսված է, որպեսզի նախորոք իմանանք եւ նախորոք մեր ընտրությունն ու որոշումը կայացնենք։ Նախորոք ես հասկանամ, ինչ կյանքով եմ ապրելու, ինչեր է ինձ հետ պատահելու, եւ ես համաձայն եմ, եթե դրան ասեմ ամեն Տեր։ Ասեմ թող քո կամքը լինի։ Ես հոժար եմ այդ բաներին։ Եվ հետաքրքիր է, բայց նաեւ Տիրոջ, ասենք, հետ կատարված է, էլի։ Տերը կատարյալ հաստատ ընտրությունով էր եկել, որպեսզի հենց այդ չարչարանքը քաշել մարդկության համար, բայց հետաքրքիր է, որ երբ որ այդ օրերը մոտեցան, տեսնում ենք հենց կարելի ասել են խոսքը, որ կարդացինք, ասում է, որպեսզի մարմնի կամքը չկատարեք, չէ, մարմնավոր ցանկություններով չվարվեք, այլ Աստծո կամքով ապրեք։ Դեռ մենք մարմնավոր, մարմնի ոնց որ ասած մարդկային բնության իր մեջ եղած մղումները կարծես թե ուզում էին հեռացնեին, թույլ չտային, որպեսզի Տերը այդ չարչարանքը քաշեր։ Եվ իր մեջ պայքարը կար, բայց այդ պայքարի միջի հաղթական, հաղթության պատճառներից մեկը սա էր, որ ինքը հաղթեց իր հաստատ կամքը, ընտրությունը, թե ասենք չարչարանք քաշելու մեջ։ Եվ կուզեմ հիշեցնեմ ձեզ օրինակ Հովանու 12-րդ գլուխ 23-ից 28 խոսքերը նախ, ասում է. Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասեց. ժամը հասավ, որ մարդի որդին փառավորվի։
ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ չընկնի եւ մեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերե։ Իր անձը սիրողը կկորցնե նրան եւ իր անձը ատողը այս աշխարհում հավիտենական կյանքի մեջ կպահե նրան։ Եթե մեկը ծառայ է, թող նա իմ ետևից գա եւ ուր ես եմ, այնտեղ իմ պաշտոնյան կլինի, եւ եթե ծառայ ինձ, հայրը կպատվե նրան։ Այ 27-րդ խոսքից հատկապես կուզեմ ուշադրություն դարձնել, ասում է. հիմա իմ անձս խռոված է։ Ինչ ասեմ, հայր, ազատիր ինձ այս ժամիցը։ Սակայն իսկ սրա համար եկա այս ժամի մեջ, հայր, փառավորիր քո անունը։ Ուրեմն տեսնում եք, ինքը խոսում է, իր ընտրությունը նորից հաստատում է, ասում է, այո, իմ փառավորվելը պիտի այսպես լինի, ինչպես ցորենի հատիկը դրվում է հողի մեջ, մեռնում է եւ չէ բազմապատիկ պտուղ է բերում, այնպես էլ ես պիտի մեռնեմ, ոնց որ ասած եկել եմ այդ բանի համար, որ պտուղ տամ, Աստծո համար, Աստծո ժողովրդի համար։ Եվ այստեղ ինչ է ասում, բայց այդ ընտրության մեջ իր բանը, ոնց որ ասած իր սրտում կատարված տա, այսպես ասած ներկայացում, իմ անձս խռոված է։ Ну գիտեք, խռոված է չի շանակում, որևէ մեկից նեղացած էր Տերը։ Այսինքն իր ներքնաշխարհում սրտի մեջ խռով կար, այսինքն ասենց ասած անհանգստություն, տագնապներ, որ ասենք հասկանում ես ինչի համար, մարդկային բնությունը չէր ուզում, որպեսզի ինքը այդ բանին գնա, չնայած հոգով նա այդ հաստատ ընտրությունը ուներ։ Եվ բայց ինքը իր ընտրությունը նորից հաստատում է, բայց չէ որ հենց սրա համար եմ եկել։ Գուցե մեր կյանքում էլ բաներ ոչ թե գուցե խոսքը սխալ էր, որ ասեցի, հենց կպատահեն բաներ, որ մարդկային քո մարմինը, քո մարդկային բնության ցանկությունը հակառակ է Աստծո կամքին, չի ուզում որպեսի այդ նեղությունը քաշես, այս զրկանքը քաշես, բայց ընդենց էլ չի, որ այդ նեղությունը զրկանքը կարող ես չքաշել ու ոնց ասած Աստծո կամքի մեջ մնաս, Աստծուն հավատարմություն անես, այդ պահի ընտրությունը գինը դա է, այդ նեղությունն ու զրկանքը, զրկված լինես, հակառակ դեպքում գուցե ուրանաս Աստծուն։ Բայց այս մարդը Տիրոջ նման պիտի մտածի ու խոսի, այո, ինչ է, ասենց ասած, չգնամ դրան, չգնա շարքմա նորից եմ ասում, հակառակ մի քայլ կատարել եւ մեղանչել Աստծո առաջին։ Այլ պիտի ասեմ, հենց գիտեմ, որ սրա համար եմ նաեւ երկրի վրա, Տիրոջը պաշտում, այս ճանապարհի մեջ այս բանն էլ կա։ Եվ հետաքրքիր խոսքը, հայր փառավորիր, չէ՞, քո անուն, այսինքն օրհնիր, Աստծուն է դիմում, որպեսզի Աստված զորացնի եւ իրականացվի այն, ինչ որ իր կամքն է։ Այսինքն քաշի չարչարանքը, գնա խաչի գործին։ Կամ հիշենք հենց Գեթսեմանի պարտեզը, ժողովուրդ ջան։ Հիշում եք իր աղոթքը, կամ իր ցենց ասած սրտում կատարվող բաները, որ ինքը ներկայացնում էր։ Իմ անձս մահվան չափ ինչ է, տրտմած է։ Անկամ այն աշճան, բարձ է, ինչ տրտմությունը մահվան չափ տրտմության պատճառը իր աղոթքից էլ այրեմ, այսինքն այդ իրավիճակի հետ կապված, իրան սպասվող չարչարանքների հետ կապված։ Եվ անգամ ասում էր ինձ հետ մնացեք, մենակ չմնամ, չէ՞, իր աշակերտներին, եւ աղոթք արեք ինձ հետ։ Այսինքն մարդը կարա հաստատ որոշումը ունենա, եւ գա այդ պահը, միևնույնն է, այդ պայքարը իր մեջ կատարվել է, իր հաստատ որոշումն է իրեն հաղթություն տալու։ Մարմինը չի ուզենալու, չի ցանկանալու։ Այդ բաներից հետ կապված իրավիճակների հետ կապված, այդ սպասումների կամ այդ երևույթների հետ կապված, այո, մեր մեջ էլ կարող է այդ խռովքը լիներ, մեր անձը տրտմած շատ լիներ, բայց մենք պիտի հաղթահարենք այդ որոշումով։ Ես պատրաստ եմ հանուն Աստծո, հանուն Տիրոջը, Աստծո կամքը կատարելու տանել այս նեղությունը, զրկանքը, չարչարանքը, սա է հաղթությունը։ Անկամ հիշում եք Տերը աղոթք արեց, չէ՞, Գեթսեմանում, հայր, եթե կարելի է, ինձանից թող այս բաժակը անցնի, բայց ոչ իմ կամքով, այլ քո կամքով։ Բայց հաստատվեց սա, ամեն, թող քո կամքը լինի, կարելի վերջի վերջո այսպես էր։ Ուրեմն Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, Տիրոջ օրինակը մեզ զորացնում է, որպեսզի մենք նախ մեզ սովորեցնում է, որ այո, որ մեր հաստատ ընտրությունը, հաստատ որոշումը այս հարցում զինվորված լինել այդ մտքով մեզ հաղթություն կարա բերի։ Իհարկե, այստեղ մի նրբություն էլ կա, ուշադրություն դարձրեք։ Այդ պահի մեջ հենց Գեթսեմանում տեսնում եք, կային Տիրոջ հետ լինողներ, աշակերտներ,
որոնք որ ասես անկեղծ չէին խոսում իրանց Քրիստոսին սիրելու հետ կապված, չէ, անկեղծ էին, որ երբ որ Տերը ասես կթողնեք կհեռանաք, չէ, հենց ասինքն կգա իրավիճակ, որ չեք մնա ինձ հետ, որովհետև կա, ասենք, հալածանք, չարչարանք եւ այլը, իմ հետ չեք կիսի այդ իրավիճակը, թողնեք կփախչեք, կհեռանաք, իրանք ասեցին Պետրոսը եւ մյուսները, չէ, ասեցին մահվան էլ լինի, քեզ հետ միասին կգանք։ Բոլորը ասեցին, Պետրոսը առավել եւս ասեց, այսպես է։ Բայց հետաքրքիր է, այսինքն իրոք իրան Քրիստոսին սիրում էին, ընտրել էին։ Երբ որ ասում են մահվան էլ լինի հոժարված են, կգանք, այնպես չէ, որ մտքում էլ ասում են, «Տո չէ, հա»։ Չէ, իրոք իրանք այդպես մտածում էին հաստատ, որ հոժարեն Քրիստոսի համար չարչարան քաշելու, թե ամենավերջին բանն էլ տանելու, մեռնելու, իրենց ամենաթանկը տալու։ Բայց հետաքրքիր է, չէ, եկավ պահը, այդպես չեղավ, ոնց որ իրանք մտածում էին։ Նրանք ունեին որոշում, բայց չկարողացան մնային իրանց որոշման մեջ, այսինքն էս էլ կա, ուշադրություն դարձրեք։ Իրանց այդ օրինակի վրա ուզում եմ, որպեսզի մենք սովորենք։ Ի՞նչն էր պատճառը, որ իրանք չկարողացան իրանց ասացի համեմատել մնան։ Մեռնելու էթան Քրիստոսի հետ ինչպես ասում են, նորից եմ ասում, սուտ չեն խոսում, իրանք այտենց էին։ Իրոք այդ միտքը ունեին։ Քրիստոսի հետ մեռնել։ Վերջապես երկար ժամանակ Քրիստոսի հետ ման էին գալիս Տիրոջ հետ, ու իրանք հա Քրիստոսի հետ միասին այդ ոնց ասած Քրիստոսի թշնամների թշնամանքը իրանց վրա էլ էին ընդունում, իրանք էլ էին հալածվում։ Անկամ պահ եկավ, պարագա եկավ, եթե հիշում եք, իրանց ընտրության համար եմ ասում, որ տեսնեք իրոք իրանք ճիշտ էին խոսում, պատրաստ էին դրան, բայց հարցը սա, որ չկարողացան իրանց որոշածի նման էլ անեն։ Մեկը գուցե ասի, դե գրված է, որ պետք է տենց լինի, չէ, գրվածքը ուղղակի իրականության, ոնց որ ասած, ներկայացումն է, ոչ թե հենց Աստծո կամքը սա էր, որ իրանք անհավատարի մտեղ գրվեն, բանանային լինեին, չէ։ Այսինքն ինչ կար Աստված ամենագետ Աստված իմանալով հանդերձ ներկայացված էր, ոչ թե այդտեղ այտենց էր Աստված ուզում, իրանք անհավատարիմ գտնվեն։ Հարցը սա էր, որ ուշադրություն դասեք, Պարզ Տերը տեղ խոսեց, իրա պահվածքն էլ նայեք, ասենք աշակերտներին էլ նայեք, վերջապես նույն իրավիճակը կիսում էին, իրար հետ էին նրանք։ Ճիշտ է, խաչի գործը Քրիստոս պիտի ոնց որ ասած իրականացներ, բայց այդ որ պիտի ձեռք մեկնեին Տիրոջը, բռնեին եւ այլ մնացած բաներ, աշակերտները նրա հետ մասնակից էին, միասին էին։ Եվ տեսնում ենք, Տերը ասում է, գնանք աղոթ կանենք, կարելի է այսպես ասել։ Այսինքն ինքը դիմում է Հորը, դիմում է Աստծուն, որպեսզի Աստված իրան, ոնց որ ասած, պահի, որ հավատարիմ գտնվի եւ իր որոշման մեջ կանգնի, որոշումը իրականացնի, չարչարանքը քաշի, գնա դրան, չհեռանա դրանից։ Եվ խորհուրդ է տալիս դրանց էլ, չէ, աշակերտներն էլ։ Ասում է, աղոթ կարեք, որ փորձության մեջ չընկնեք, որովհետեւ ինչ հոգին հոժար է, մարմինը տկար։ Այսինքն հոգու հոժարությունը կա, բայց տեղ մի բան կա, ապավինել Աստծուն, Աստծուն հուսալ, Աստծուն ազնվել, հավատալ Տիրոջը, ոչ թե ասենց ասած ինքնահավան լինել, այլ Աստվածահավան ոնց որ լինել, ոչ թե ինքը իրենց մարդը ինքն իրեն վստահ իր կարողությանը, այլ Աստծուն վստահ է, որ Աստված իր հետ է եւ իրեն շնորհք է տալու, որ իր որոշումը կայացնի։ Հիշեք, միշտ էսպես է մեր կյանքում։ Եթե մի որոշում դու ունես, առանց Աստծո ոչի, նախ որոշում կայացնեն էլ Աստծո ազդեցությունից է, եթե մարդը կարողանում է ճիշտ որոշել, ճիշտ ընտրություն կատարել։ Բայց կատարելու մեջ էլ առավել եւս էսա, Աստված պիտի զորացնի, Աստված պիտի օրհնի։ Բայց երբ որ Տերը տենց էր ասում իրանք անհոգ գտնվեցին, բայց Տերը աղոթք էր անում։ Այսինքն այս պահը կա փաստացի, երբ որ մարդը թեկուզ որոշում ունենա, բայց Աստծո վստահությունը չունենա, ինքն իր ուժերին վստահի, ինքնավստահ լինի, այս էլ ոնց որ ասած ձախողման ճանապարհ է։ Կգա պահը, թեկուզ մարդը ինքը ունի բան, որոշում, բայց իր որոշումը չի իրականացնի, այսպես աշակերտների նման կփախնի այդ որոշումը կատարելուց։
բայց այդ փախուստը ուրացում է, էլի։ Հիշեք Պետրոսի ուրանալը, մյուսներն էլ ուրացան։ Այսինքն, այսպես ասած, թողեցին փախան, անհավատարմություն արեցին։ Ուրեմն մեզ պետք է կատարյալ հաստատ որոշում, այս բաների հետ կապված մեզ պետք է նաև Աստծո վրա վստահություն ու հանձնվել։ Եվ որ ասեցի գրվածքում գրված է, հիշեք, Սուրբ Գիրքը խոսում է, մենք ընդհանրապես բոլոր ժամանակներում քրիստոնյաները եկեղեցին ունեցել է հալածանք, չարչարանք, նեղություն Տիրոջ թշնամիների կողմից, բայց հատկապես վերջի ժամանակներում այդ նեղությունը հատուկ անունով է դրվում, մեծ նեղություն, այսինքն առանձնացված բոլոր մնացած նեղություններից։ Սուրբ Գիրքը վկայություն է տալիս, թե երկրի վրա ինչ իրավիճակ է ստեղծվելու, որ ասենց ասած չարը իր համակարգն է դնելու իր թագավորներով, իր մարդկանցով, որոնք իշխելու են եւ որոնք մեծ նեղություն են տալու Տիրոջ ժողովրդին, մեծ նեղություն, որը ասում է պիտի գա ու փորձի երկրի վրա բնակվող բոլոր մարդկանց, բնականաբար հատկապես քրիստոնյաներին, որ ասենք նրանք ուրանան, թողնեն Տիրոջը, Տիրոջ ճանապարհը, Տիրոջ ուխտը, այսպես է ներկայացում։ Դրա համար ինչ այսպես ասեմ, եթե դա է մեզ սպասում, առավել եւս մենք այս ժամանակվա ժողովուրդը պիտի զինվորվենք չարչարվելու մտքով, այսինքն հանուն Քրիստոսի, հանուն Տիրոջը հենց չարչարանք քաշելու։ Անխուսափելի բան է սա, պատրաստված պիտի մտնես այդ իրավիճակների մեջ։ Վերջի ժամանակների շատ հոգևորների պարտությունը կարելի ասել Սուրբ Գրքում գրած է, ինչի պարտվեցին։ Տիմոթեոս թուղթը կարդացեք, որ ասում է հոգին հայտնապես ասում է վերջի ժամանակներում մարդիկ ինչպիսին կլինեն։ Ասում է ավելի շատ հեշտասեր, քան աստվածասեր։ Հեշտություն սիրող, չարչարանք չեն ուզում, նեղություն չեն ուզում, զրկված չեն ուզում։ Եթե այս պահին իրավիճակին նայենք, մեր չարչարանքը նեղությունը շատ մեծ չի, չեմ կարծում շատ մեծ է, գուցե ոմանցը մեծ է, բայց օրինակ, ասենք, ինչ որ բաների մեջ կարելի ասել հավասար առնում ես, ծախում ես, ինչ որ բաներ կան, օրինակ օգտվում ես եւ այլ, ինչ որ մնացածներ էլի չկա, հատուկ առանձնացված քեզ համար շատ հարցերում վերաբերում, կարծես թե շատ հարցերում բոլորի նման հնարավորություններից օգտվող ես։ Գազ ունես, լույս ունես, ջուր ունես օրինակի համար, բայց գա այն ժամանակ, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, ու խոսում է այն մասին, որ ասենք ոճառնելու, որ ծախելու խնդիր է դրվում, մի խոսքով, այսինքն մարդը պիտի հոժարվի, զրկված լինի շատ բաներից։ Այսպես է։ Եվ գիտեք ոնց է, Տերը օրհնի մեզ, որ մենք կյանքում ինչ էլ ասենք մեր կյանքում ունենանք, ասենք, որ ոնց որ ասած, կյանքի ավելի բարեկեցություն է դա բերել, դրանից չկարճենք ու չհասենք, մենք չենք պատկերացնում առանց սրա, ոնց կարա լինի։ Շատ ժամանակ մի օր երկու օր գազ են անջատում, ասում ենք, այ մարդենաս 100 տարի առաջ ոնց են ժողովուրդ առանց գազ եղել։ Լույս են անջատում, ջուր են անջատում, օրինակի համար ասում են, ոնց է եղել 100 տարի առաջ կա մի բան, որ պակասում է, զարմանում են, միթե կարելի է տենց ապրել։ Սենց չէ։ Կարծես թե սովորել ենք, դա մեր կյանքի նորման է դասել, ու դա առանց դրա շատ հաճախ չենք պատկերացնում, օրինակ։ Բայց հոգևոր մարդը պետք է զգուշ լինի, որ այդ ոնց ասած հեշտասիրության հանկարծ չսովորցնի իր անձը։ Ինչ էլ կլինի, միևնույն է ինքը մտքով զինվորված լինի չարչարանք քաշելու։ Եկուզ եթե այս սրանից էլ զրկեն, նրանից էլ զրկեն, էս էլ չլինեն, էլ չլինի, ես պատրաստ լինեմ դա քաշելու, դա տանելու, առանց դրա ապրելու։ Եվ հիշեք հայտնության թղթում խոսում է հաղթողների մասին, այդ ժամանակվա հաղթողների մասին, հայտնության 12-րդ գլուխ 11-րդ խոսք ասում է նրանք հաղթեցին վիշապին, ովքեր ինչ Քրիստոսի ասում վկայության խոսք ունեին, գառան այրուն ունեին, այսինքն դրանք նախ հավատացյալ մարդիկ են Քրիստոսի, ոչ մեկ ուրիշ մեկը չի կարա։ Երկրորդը իրենց վկայության խոսք ունեին Քրիստոսի հետ կապված եւ իրենց անձերը, իրենց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Այսինքն հոժարվեցին էս էլ չունենալ, այն էլ չունենալ, սրանից էլ զրկվել, այս վատ վիճակների մեջ էլ գտնվեն, անգամ հոժարվեցին կյանքն էլ կորցնել, որ մարդու համար ամենաթանկն է, ինչ որտեղ, ասենց ասեմ։
տունը կորցրեց, էլի կյանք ունի կամ էս մյուսը, բայց կյանքը ամենավերջինն է կարելի ինչ որտեղ ասել այդ երկրավոր բաներից։ Նրանք հաղթեցին, ովքեր որ այս հոժարությունը, այս ընտրությունը ունեին։ Ուրեմն Աստված թող մեզ օրհնի, նորից եմ հիշեցնում, որ հարցը սա չի, որ բանա, կուզեմ վախենան կամ կուզեմ ես չգիտեմ ինչ, սթափ արթուն վիճակ, Սուրբ գրքի համեմատ մի բան, վիճակ, զինվորվեք, Սուրբ գիրքն է ասում, ես ինձանից չեմ ասում, այն չարչարան քաշելու մտքով։ Այսինքն պատրաստ լինեք, երբ որ այդ իրավիճակը ստեղծվի, ասեք ամեն Տեր, հոժար եմ։ Հովանու թղթից որ կարդացի, Տերը ասեց, իր անձը սիրողը ինչ կանի, կկորցնի, իսկ իր անձը կորցնողը նորից կգտնի, պտուղ կտա։ Պատրաստ լինենք դրան։ Եվ ինչ որտեղ այս մտքի մեջ սա էլ կա։ Աստված օրհնի մեզ, ես կուզեմ, որպեսզի մեր ոնց որ ասած որոշումը, ես չեմ ասում չունենք, բայց մի հատ նորոգենք, թարմացնենք, զորացնենք, նաև մտածենք շատ բաների վրա, որ հանկարծ մեր սիրտը փափուկ կյանքին չկապվի, ժողովուրդ ջան։ Այլ իրոք պատրաստ լինենք։ Հարցը էս չի, պետք չի հանգիստ կյանք ունենաս, պետք է զրկված ապրես ամեն ինչից եւ չէ, բայց քո ասենք ասած պատրաստակամությունը ինչպիսին է։ Պատրաստ ես, երբ որ իրավիճակ կլինի, այո, նաև այդ չարչարանքները քաշելու։ Սա մեզ համար հնարավորություն կտա, որ դադարենք մեղանչելուց, մարմնի ցանկությունները չկատարենք եւ մնանք հավատարիմ եւ հասնենք Տիրոջ գալուստին նրա հետ լինելուն։ Աղոթք անենք։